Հավայրի ճակատամարտի մասին տարբեր կարծիքներ ունեմ հասարակությունում։ Ինչպես նաև հավայրի ճակատամարտի մասին մեզ պատմողները, այսինքն պատմիչները, ևս տարբեր կարծիքներ ունեն։ Մեզանից շատերը իրավունք ընդունում են, որ մեզ անհրաժեշտ չէ հոգևոր հաղթանակ, մեզ անհրաժեշտ է իրական հաղթանակ, կամ բարոյական հաղթանակ պետք չէ, այլ իրական հաղթանակ։ Ես ճիշտ ասած այդ համաձայն չեմ ինչի համար, որ եթե չլիներ ավայրային ճակատամարտը, այսօր չենք լինի մենք ընդհանրապես, չեմ ասում պետությունը, այլ հայ ազգը ընդհանրապես չլինի։ Ավայրային ճակատամարտով ևս մեկ անգամ փաստեցինք, որ մեր փոքրաթիվ ուժերով, բայց մեծ ոգով մենք կարող ենք կրվել բազմահազարանոց զորքի դեմ։ Սա իսկապես հոգու և բարոյական հաղթանակ էր։ Մենք կարողացանք, ես պետք է բառը օգտագործեմ, այդ ստրուկի հոգեբանությունը կոտրել հենց այդ պատերազմում։ Կարծես թե արդեն 4 տարի մենք ապրում ենք մի այնպիսի իրականությունում, որտեղ որ ինքներս մեզ կաղապարել ենք, որ մենք այլևս թույլ ենք, այլևս չեն կարող հաղթել, այլևս չեն կարող կրվել, միջդեռ իրականում այդպես չէ։ Պարզապես մեզ հարկավոր է միասնություն, միաբանություն, հավատ մեկս մյուսի նկատմամբ, և իսկապես մենք նորից վերադարձնում ենք մեր հաղթական փառք, մեր հաղթական պատիվը։ Ես հիմա ուզում եմ շնորհակալական խոսքեր ասել, առաջին հերթին ուզում եմ մեծարույն շնորհակալական խոսքս հղել զինվորի տան բոլոր աշխատակիցներին, վերական տվական կենտրոնի, որ կարողանում են իսկապես կյանք տալ, իսկապես ապրելու հնարավորություն տալ, հասարակության մեջ լիարժեք ադապտացվելու հնարավորություն տալ, իրենց կյանքը, իրենց առողջությունը համայնքի տված մեր տղերքին։ Շնորհակալություն իսկապես այդ բաժանագիր աշխատանքը սիրով տանելու համար։ Ես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն դպրոցներին, ովքեր առաջնային են համարում ազգայինը, հայրենատիրականը։ Գիտեք, ընդհանրապես հայրենասիրություն ամենահեշտ բանն է։ Հայրենիք սիրել ամեն անպատասխանատու գործն է։ Հայրենիքին պետք է տեր լինես։ Երբ որ տեր ես լինում հայրենիքին, այլևս դու պատասխանատու ես լինում։ Եվ այսօր մեր իրականության մեջ կան դպրոցներ, ովքեր իսկապես մեր համայնությանը տալիս են սերունդներ, մարդիկ, ովքեր ոչ թե հայրենիք են սիրում, այդ տեր են այդ հայրենիքին։ Այդ դպրոցների շարքին է դասվում ինձ համար շատ կարևոր առաջին շարքում նստած Հայասպետ դպրոցը։ Վերջի վերջով նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն զինվորականներին, ովքեր առանց իրենց ուսադիրների նայելու, առանց իրենց պաշտոններին նայելու, իրենց կաբինետներից դուրս են գալիս, շփվում են զորքի հետ, անձամբ դիրքեր են գնում, անձամբ ստուգում են ամեն ինչը, տեղում է, տեղում չէ, ինչ կա պակաս, իրենց ընկերական շրջապատներով փորձում են այդ հարցը լուծել։ 2016 թվականին մի կարճ պատմություն պատմեմ, 2016 թվականին, երբ որ մարտակերտվում էի, ծանոթացա այսօր արդեն իմ լավ ազնիվ ընկերոջ հետ, և ամեն անգամ 16-17 թվականին, երբ որ մենք հանդիպում ենք, ինձ ասում էր Կարեն, մեր այս հանդիպումներից պետք է օգուտ քաղի հայրենիքը։ Եթե մենք հանդիպում ենք, ու այդ հանդիպումից օգուտ չկա հայրենիքի համար, նշանակում է մեր հանդիպումները զուր են։ Ու այսպես են մտածում գրեթե բոլոր զինվորականները, այսինքն բոլոր այն զինվորականները, ում հետ ես արդեն ընկերություն եմ անում, ում հետ արդեն ես շփվում եմ,
Շնորհակալություն բոլորին։ Սկսած շարքայինից, վերջացած գեներալին։ Շնորհակալություն հայտնել նաև մեր այն ծնողներին, ովքեր իրենց ցավը սրտում, ովքեր իրենց, այսպես ասած, ցավի մեջ տապակվելով, երբեք չչարացան հայրենիքի նկատմամբ, երբեք։ Այդ մարդիկ ոչ միայն չչարացան, այլ նաև իրենց ներդրումն են բերում ամենօրյա իրենց գործով հայրենիքի բարելավման, հայրենիքի ուժեղացման, հզորացման համար։ Ես առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմեն Հովհաննիսյանի մայրիկին, Տիկին Մարինեին։ Տիկին Մարինե, շնորհակալություն։ Ես ապտապես շնորհակալ եմ բոլորին, որ այսօր այստեղ ունկնդիր եղավ և լինում եք այս հիանալի նվագախմբի կատարումներին, մեր երգիչների կատարումներին, սրանով մենք փորձում ենք ընդամենը կոտրել այն տրամաբանությունը կամ այն կարծրատիպը, որ մենք սկի մեջ ենք այլել, ուզում մենք չենք կարող ոտքի կանգնել։ Ոչ, մենք արվենք ոտքի կանգնել, մենք պետք է մեր վրա աշխատենք, իսկ այդ աշխատանքը նաև սկսում է հոգին նորոգելով։ Շնորհակալ եմ ուրիշ։